Այ մահաբերի ալավեր դու գործարանի ծուխը հենց հիմա գործարանից տարածվում է եւ ամբողջապես պատում է Սանահին գյուղը։ Ամբողջ Սանահին գյուղը այս պահին խեղդվում է Ալավերդու գործարանի ծխի մեջ։ Այս են Ալավերդու գործարանի արտանետումները, փակել են ամբողջ Սարարթ, Ալավերդու քաղաքի Սարարթ թաղամասը և տարածվել են Սանային գյուղով մեկ։ Եվ այս պայմաններում ասում են ժողովուրդ ապրի համբերի ևս մի 5-7 տարի, մինչև մենք նոր պղնձաձուլարան կառուցենք, ինչը բնականաբար խեղկատակություն է սեփական ժողովրդի հետ, ժողովրդի երեխաների առողջությունից թանկ ոչինչ չկա։ Ահա որ վիճակ է, պետական պատկան մարմինները պետք է այս խնդրով զբաղվեն անհապաղ և այս խնդիրը պետք է լուծվի աննախադեպ արագությամբ, այսինքն ժողովուրդ այստեղ ևս մի քանի տարի սպասելու ոչ առողջություն ունի, ոչ ուժ։ Չէ, դա սեփական ժողովրդին իսկապես ձեռ առնելու նման մի բան է։